Անունդ ո՞նց է։ Իմ անունը Տիրուհի Մինասյան է։ Տիրուհի Մինասյան, շատ ուրախ եմ։ Դու հայ ես, չէ՞։ Այո, ես հայ եմ։ Իմ մաման հայ է, իմ պապան է միամարցի է։ Շատ հետաքրքիր է։ Բա հայերեն տենց լավ որտե՞ղ ես սովորել։ Ես 7 տարեկանում եկել եմ Հնդկաստան, այս դպրոց, ստեղ եմ իմացել։ Այս դպրոցում ես սովորել հայերենը։ Այո։ Մինչև այդ որտե՞ղ ես եղել։ Մինչև ես Մյանմարում էի։ Բա Հայաստանում եղել ես։ Չէ, երբեք չեմ եղել։ Բա չես ուզում։ Ուզում եմ։ Կարող եմ մյուս տարի պլանավորում եմ գնամ։ Հաստատ։ Այո։ Որ գաս անպայման կգրես, որ քեզ Հայաստանը ցույց տանք։ Բա չես ուզի տեղափոխվես Հայաստան։ Էդի էլ մտածում եմ, Հա։ կարող է այդ որ մեկի հետ ամուսնանամ այդտեղ Հայաստանում։ Ապագայում։ Այո։ Հա։ Ես լսել եմ, որ դու ջութակ ես կարող նվագես։ Հա, կարող։ Հա։ Էլ ինչ ես Սովորում սիրում եմ։ անես։ Մասնագիտությունը տենց երգել, պարել, դերասանել, նվագել։ Ա, մեկ էլ լսել եմ, որ դու շատ լավ հայերեն ազգային պարեր ես պարում Հա։ հայկական։ Ճիշտ է։ Այո։ Հա, բայց սերը հայկականության նկատմամբ որտեղից է ծագել։ Մյանմարում մի հատ եկեղեցի կա, տեղ հայ Մովսեսը, տեղ գալիս է պատարագի համար, ինքն է ինձ տենց սովորացրել, որ ստեղ հայկական դպրոց կա, ուզում ես գաս, թե չէ, սա ստեղ եմ իմացել։ Դե եկեք շնորհակալություն ասենք հայր Մովսեսին։ Այո։ Ինքը երևի կնայի այս վիդեոն։ Արի քեզ գրկեմ։